65 թվի նոյեմբերի 11-ին իրան փախցրի խանութի դռնից։ 80-ամյա Սիրվար տատին հիշեց իր ջահելությունը, երբ ավանդույթը խախտելով ինքն է ամուսնուն փախցրել։ Հենց Գյորգի պապին Սուրբ Սարգսի տոնի ժամանակ է երազում տեսել, հետո հանդիպել են, ընտանիք են կազմել ու արդեն միասին են 54 տարի։ Միայն թե այս տարիների ընթացքում կորցրել է տեսողությունը։ Հենց երազս միջի տեսաստղեներ, որոնցով է ինչի ջուրը խնի, ես թասը պտի ծայքեզ ջուրը թասի փայլությունից վերթրախ։ Մեր աղջիկ կուկան հերու կկայն են, եկը տեսեի դե կուկան ընձի համար չեն գախ, հաղողը ենք չամերը եպ անարն են էլ, ստպես կիչ-կիչ մոտիք ծանք պաներեցին, կստպես Տարեց ամուսինները 4 ամիս է, որ ապրում են Ախուրյանի ծերերի խնամքի կենտրոնում։ Միակ զույգն են կենտրոնի, մյուս 20 շահառուները միայնակ ու խնամքի կարիք ունեցող տարեցներն են։ Այսօր առիթ էր նրանց համար հիշելու ջահելությունը, թե ինչպես են նշել Սուրբ Սարգսի տոնը բոլոր ավանդույթներով։ Իմ ամենահարազատ տոնն եղե, ես ինքս եմ պատրաստել աղի բլիթներ, այս աղցանները, ամփոխինդ ամեն ինչ։ Երեխեքով հավաքվել ենք աղջիկներով մի հատ, այն ժամանակ ասում էին ինչ-որ մահացած ամուսին չունեցող կինը պետք է սարքի, այդ կինը սարքել է, մենք էլ այդ աղի բլիթները ասենք բաժանել ենք իրար մեջ կերել ենք։ Մեր աղբյուրից ջուրը լցել տվել դարել է, ամենաճիշտ բանը դերին կյանքում, ու իրան է արել եմ ես, ու մոշ տեսել եմ, իրան է արել եմ։ Միայնակ ապրող տարեցներին հիմա այդ հուշերն են ապրեցնում։ Ասում են, որ այս տոնը բոլորինն է, այն իր մեջ ավանդույթներ ու հրաշալիքներ ունի, որին շատերն են հավատացել։ Արագահաս Սուրբ Սարգիս զորավարի տոնը ավանդական աղանձով, աղի բլիթներով ու խարույկով նշեցին խնամքի կենտրոնում։ Առաջին անգամն էր նաև, որ պատարակ մատուցվեց այստեղ ապրող ծերերի համար։ Հարարի չեն երկնի եմ երկեն, երելաց եմ աները ոտեց։ Այստով, որ ես այստեղ պատարակ եմ մատուցում, սայն խորուրդն եմ ունի, որ Սուրբ Սարգիսը ոչ միայն երիտասարդների սուրբն է, նաև ձեր սուրբն է, համայն քրիստոնյաների սուրբն է, ինչպես որ Նիկողայոս Այլապետն է համարվում արագահաս սուրբ, այդպես էլ Սուրբ Սարգիսը։ Պատարակի ընթացքում հոգևոր հովիվը ներկայացրեց նաև Սուրբ Սարգսի տոնի պատմությունը, ապա խոսեց ավանդազրույցներից մեկի մասին ու բացատրեց, թե ինչու են այս տոնի ժամանակ ընտանիքներում աղանձ ու փոխնձով խաշիլ պատրաստում։ Եվ որ մարդնչում էր իր գրբանում ունեն խեծախ, ինչպես մեր ժողովուրդն է ասում, այդ խեծախը մանրվել էր և դարձել էր փոխի։ Եվ ճաշակելով սկսեց նորից մարդնչել։ Դրա համար մեր ժողովուրդ այս տոնի օրը հիշում են, խաշիլ են պատրաստում, ճաշակում են փոխինդով, հնդիկներ են պատրաստում։ Սուրբ Սարգսին ժողովուրդը համարում է նաև երիտասարդ ու սիրահար զույգերի բարեխոս։ Ըստ ավանդույթի զորավարը մշտապես օգնել ու աջակցել է այն սիրահարներին, ովքեր ամեն կերպ փորձել են հասնել իրենց սրտի տիրակալներին։ Ընդունում է Սուրբ Սարգսին և Սուրբ Սարգսը հայտնվելով իր սպիտակ մշուկով, դնում է ձիու վրա և հասցնում է այդ օրիորդի մոտ։ Հայրը տեսնելով այս հրաշքը, աղջիկան կնություն է տալիս այս աղքատ հարիվին։ Ծերերի խնամքի կենտրոնում մատուցված պատարակից հետո բոլոր տարեցների համար կատարվել է նաև խոստովանական ու մեղքերի թողության կարգ, իսկ վերջում խնամքի կենտրոնի բնակիչները հաղորդություն են ստացել։ Ալեքսան Սարգսյան, Արթուր Մելիքյան, Հորիզոն։